Սասնա ծռեր խմբի անդամներին դատարան չեմբերի Ամանորի գիշերվանից կալանավորված հիմնադիր խորհրդանի անդամ Գևորգ Սաֆարյանի գործով վկայություն տալու համար։ Վարույթն իրականացնող Մարմինը նպատակահարմար չի համարում այդ։ Մեկային գործով հրապարակային նպատակության ժամանակ որպես ՎԿ նշված անձանց արձակումության ընթացքում վերջիններս կարող են հրապարակել նախաքննական գաղտնիքներ, դերակցումներ փոխանակել դատարանում քննվող գործով իրենց հետ ընկերական հարաբերությունների մեջ գտնվող ամբաստանյակ Գևորգ Սաֆարյանի, ինչպես նաև լրատվության միջոցների ներկայացուցիչների եւ այլ անձանց հետ։ Վարուժան Ավետիսյանը, Սերգեյ Կյուրեխյանը, Գագիկ Եղիազարյանը եւ Սմբատ Բարսեղյանը, ինչպես նաև խմբին օժանդակելու հոդվածով կալանավորված Կարո Եղնուկյանն ու Հովանես Ղազարյանը դեպքի օրը եղել էին ազատության հրապարակում։ Ըստ պաշտպանական կողմի նրանք կարող էին գործի համար էական նշանակություն ունեցող փաստեր ներկայացնել։ Դատավոր մնացական Մարտիրոսյանը որոշեց հրապարակել նրանց նախաքննության ընթացքում տված ցուցմունքները։ Ինչը կլինի կոպիտ խարտում Գևորգ Սաֆարյանի իրավունքների։ Սա էլ հիմք հանդիսացա, որ պաշտպանը ինքնաբացարգի միջնորդություն ներկայացնի դատարանին։ Խորհրդակցական սայնյակից վերադառնալուց հետո դատավորը մերժեց ինքնաբացարգի միջնորդությունը։ Մինչ այդ այսօր պաշտպանական կողմը դատարանին ներկայացրեց երկու տեսայերից։ Սա ևս մի անգամ ապացուցում է, որ ոստիկանները ոչ միայն սուտ ցուցմունքներ են տվել, այլ նրանք նախապես պայմանավորվել են, որ այդ սուտ ցուցմունքները տան։ Ես ինքս այս հատվածում եւ տեսագրության մեջ երևում եմ։ Ես Գեգամ Խաչատրյանի դեմքը տեսել եմ մոտավորապես կես մետրից։ Գեգամ Խաչատրյանի վրա որևիցե վնասված չի։ Գևորգ Սաֆարյանը, որը մեղադրվում է Գեգամ Խաչատրյանի դեմքին հարվածելու մեջ, ենթադրում է, ինչպես կարող էին այտուցներ առաջանալ ոստիկանի դեմքին։ Մուկ ապակիներով ոստիկանական մեքենայի մեջ հարվածել են, որ հետք մնա։ Ուրիշ տրամաբանական պատասխան ես չգիտեմ, կամ Գեգամ Խաչատրյան չգիտեմ, ինքն է գլուխը պատին տվել։ Գործով դատական նիստը կշարունակվի նոյեմբերի 23-ին։